Մենք ըստ էության արձանագրում ենք, որ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերի եւ եղբայրների բնակավորման ծրագիրը մեկնարկում է, այսինքն մտնում է գործնական փուլ։ Իհարկե նաեւ պետք է ասեմ, որ այս ընթացքում եւ ի սկզբանե էլ մենք որոշման շատ կարեւոր եւ անբաժանելի մաս է, որ այս ծրագրի շահառու դառնալու համար պետք է դիմեն այն անձինք, ովքեր ունեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, այս ընթացքում դիմել են եւ ստացել են Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն։ Գիտեք, մենք նաեւ այս հարցը մի քանի անգամ ենք քննարկել եւ եկել ենք եզրակացության, որ սա ճիշտ մոտեցում է եւ մենք պետք է գնանք այս ճանապարով եւ այս որթեգրած սկզբունքը պետք է շարունակի գործել, որպեսզի մենք մեր նպատակներից եւ նպատակադրումներից չշեղվենք։ Ուզում եմ նաեւ, հարգելի գործընկերներ, ընդգծել, որ Հայաստանի կառավարությունը, ինչպես նախորդած ողջ շրջանում, լինելու է եւ աջակցելու է Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերին եւ եղբայրներին իրենց սոցիալական խնդիրները հասցեագրելու հարցում, բայց նաեւ ուզում եմ ընդգծել կառավարության քաղաքական կամքը, որ մենք թույլ չենք տալու, որ Լեռնային Ղարաբաղի կղերաֆեոդալական էլիտան Լեռնային Ղարաբաղին ժողովրդին փորձի օգտագործել իր կլանային նպատակների համար։ Ես էլ եմ ասում, մենք շատ համբերատար ենք, շատ հանդուրժող ենք մեր սերը չենք թաքցնում, բայց էլ եմ ասում, որևէ մեկը սա չպետք է շփոթի, իշխանության թուլություն չպետք է ընկալի եւ գնահատի։ Ես երեք ազգային ժողովից ամբյոնից էլ առիթ ունեցա այս ասելու։ Ես հույս ունեմ, որ այս ուղերձների հասցեատերերը կընդունեն այդ ուղերձները եւ չեն հասցնի նրան, որ մենք, ինչպես ասում են, առաքենք այդ ուղերձները արդեն կոնկրետ հասցեներով։